Օրինաց երկիր կուսակցությունը ուշադրության կենտրոնում է պահում առաջնային այն խնդիրները, որոնք ունեն սոցիալական ուղղվածություն եւ կենսական նշանակություն հազարավոր մեր հայրենակիցների համար։ Պետության արժե ծառացած խնդիրները շատ են։ Բոլոր խնդիրները հարուստ չի լուծել, պետք է լինեն գերակայությունը, օրինաց եկինեց աշխատումը, որ ոլորտների սոցիալական խավերի համար խնդիրներ լուծեն։ Օրինաց երկնի անցած ճանապարհը, դա քաղաքական պայքարի ճանապարհ է։ Եթե ես խոսում եմ, որ այսօր մենք հերինակեցինք, ընդունեցինք օրենք, որ Հայաստանում ապօրինի շինությունները օրինականացվեն առանց քաշարկի, դա վերաբերում է 152,000 մարդկանց։ Օրինաց երկիր կուսակցության ղեկավար Արթուր Բաղդասարյանին աղու հացով են դիմավորել Արտաշատի գլխավոր մուտքի մոտ, որից հետո արտաշատցիներ օրինաց երկիր կուսակցության օրներքի հնչյունների ներքո եւ բուռն ծափահարություններով արտահայտել են իրենց ոգևորվածությունն ու հյուրընկալությունը։ Մենք տրամադրված ենք արդյունքի վրա միտված քաղաքականության։ Ամեն աշխատանք պետք է արդյունք ունենա, ամեն աշխատանք պետք է պատասխանատու ունենա, ամեն աշխատանք պետք է ժամանակացությունը, եթե մենք վերջում ուզում ենք արդյունք ունենալ։ Եվ օրինաց երկինը հենց այդպես է աշխատել, հենց այդ մարտավարությունն է որթեգրել իր քաղաքական ողջ կենսագրության արդյունքին։ Լավ Հայաստան ունենալու համար մեզանից ամեն մեկը պետք է չարչարվի, ինգեներ, այլ կերպ հնարավոր չի։ ՕԵԿ-ը շատ ծրագրեր ունի բոլոր ոլորտներում, շատ բաներ հնարավոր է անել, եթե ձգտումը կառուցված է հավատի, վստահության մեկս մյուսին աջակից լինելու հիման վրա, ասել է ՕԵԿ-ի ղեկավարը, հավելելով, որ կուսակցության նպատակն է մի ահամուր ուժերով երկիրն առաջ տանել ռազմավարական ծրագրերով, այնպիսի խնդիրներ լուծելով, որոնք վերաբերում են սոցիալական տարբեր խմբերի։